Այսօր լուսաբացին ողբերգական դեպք է գրանցվել Վարդենիսի դիրքերից մեկում։ Պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրության համաձայն հունվարի 9-ին ժամը 06:20-ի սահմաններում այն մարտական դիրքում հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող Կարեն Արայիկի Կարապետյանի դին հրազենային վնասվածքով։ Գերատեսչությունից այլ մանրամասներ չեն հաղորդում, նշելով, որ դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդանում է քննություն, իսկ մամուլում շրջանառվող վարկածի համաձայն կատարվածը սպանություն է։ Պայմանագրային ուղղությամբ կրակել է ժամկետային զինծառայողներից մեկը իրեն ամրակցված հրազենից, պատճառելով մահացու հրազենային վնասվածք։